Սիրելի հայրենակիցներ, մեր հերթական հաղորդումը նվիրում ենք Շահումյանի շրջանին։ Սա Արցախի Հանրապետության կամ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հյուսային այն շրջանն է, որ 1992 թվականից ի վեր բռնազավթված վիճակում է։ Մեր նախորդ մի քանի հաղորդումները Կուրի Ձախափնյա վարչական շրջաններին էինք նվիրել և փաստորեն վերջապես Կուրը անցանք, նորից վերադարձանք Մեծ Հայքի տարածք և մտածում եմ մանավանդ վերջին պատերազմական իրադրության հետ կապված, լավ է, որ մենք ավելի համատաբար ինչ-որ չափով ավելի լավ ծանոթանանք Արցախի Հանրապետության հյուսային այս շրջանին, որը ուրեմն արդեն 24 տարի է, որ բռնազավթված է, այստեղ եղած գյուղերի և մանավանդ պատմական հուշարձանների վերաբերյալ, դրանց ներկա վիճակի վերաբերյալ ցավոք սրտի տեղեկությունները պակասում են, առանձին տվյալներ ունենք, ինչպես օրինակ Գյուլիստան գյուղի վերաբերյալ, որ ամբողջությամբ հրդեհված է, իսկ եկեղեցին 17-րդ դարի կառուց պայթեցված, իսկ ավելի խորքերում այն, որ մեր սահմանից չի երևում, պահպանված հուշարձանների վերաբերյալ ընդհանրապես տեղեկություններ չկան։ Եվ ուրեմն այն, ինչ որ պիտի հիմա ձեզ ներկայացնեմ, դրանք բոլորը վերջին անգամ 1989 թվականի դրությամբ արձանագրված հուշարձանների վիճակն է։ Եվ այսպես ըստ գյուղերի, ուրեմն պիտի հիմա հերթով անցնենք, բայց մինչև գյուղ առ գյուղ շրջանում շրջագայելը, ուզում եմ շատ համառոտ տեղեկություններ փոխանցեմ ամբողջ շրջանի պատմական անցյալի վերաբերյալ։ Սա Արցախ նահանգի մաս է կազմել, Մեծ Հայքի փաստորեն Արցախ նահանգի գավառներից էր, ուշ միջնադարում ավելի հայտնի էր Իգիրմի դորդ անվամբ, ինչու, որովհետև պարսկական տիրապետության շրջանում սա գանձակի խանության կազմի մեջ էր և քանի որ ուներ 24 գյուղ, ուրեմն հենց գավառի անունը այդպես էր 24, որովհետև Իգիրմի դորդ թարգմանաբար պարսկերենից նշանակում է 24, ուրեմն 24 գյուղ ունեցող գավառ։ Ռուսական կայսրության կազմի մեջ մտնելուց ի վեր մտավ Ելիզավետպոլի նահանգի կազմում, հետո ուրեմն ինքը սահմանային մի գավառ էր, որը նաև Շուշի ուեզդի մաս է կազմել երբեմն։ Ավելի մոտ գտնվելով գանձակին, բնակիչները միշտ ցանկություն են հայտնել, որ իրենք լինեն գանձակի նահանգի կազմում, որտեղ վարչական կենտրոն գանձակ քաղաքը ավելի մոտ է Շահումյանի շրջանին, բայց մեծ մասամբ ավելի երկար տարիներ Շուշիի ուեզդի կամ գավառամասին է միացված եղել և այս իմաստով իր տնտեսական կապերը ժամանակի մեջ շատ ավելի հակառակ իր աշխարհագրական հեռավորությանը ավելի սերտ հարաբերությունների մեջ է եղել հենց Շուշի քաղաքի և այսինքն Արցախի սրտի հետ կարծես։ Խորհրդային տարիներին Շահումյանի շրջանը փոխանակ, ինչպես որ ցարական տիրապետության ժամանակ Շուշիի գավառի մաս էր կազմում, ուրեմն նորից միանար և եթե նույնիսկ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը բռնազավթված վիճակում պիտի մնար Ադրբեջանի կազմի մեջ, գոնե Շահումյանի շրջանն էլ պիտի ԼՂԻՄ-ի, այսինքն ինքնավար մարզի կազմի մեջ լիներ, բայց այդպես չեղավ։ Շահումյանի շրջանը իբրև շարքային վարչական մի շրջան, Ադրբեջանի շրջաններից մեկը, մնաց Ադրբեջանի կազմի մեջ և այսինքն նույնիսկ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կազմի մեջ չներառվեց։ Մենք գիտենք, որ ինքնավար մարզը միայն 5 շրջան ուներ՝ Մարտակերտի, Ասկերանի, Մարտունու, Հադրութի և Շուշու։ Եվ ուրեմն այսպես կարծես Շահումյանի շրջանը օտարվեց նաև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից։ Միայն 1991 թվականին Շահումյանի շրջանի շրջանային իշխանությունը փաստորեն իրենք հայտարարեցին, որ իրենք միանում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը և փաստացի մեկ տարի անց, երբ որ Շահումյանի շրջանը հայաթափ եղավ, այդ պահի դրությամբ հայաթափ եղավ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության շրջաններից մեկը։ Առ այսօր
Շահումյանի շրջանը բռնազավթված դրության մեջ է, վերջին պատերազմական գործողությունները երևի մեր հայրենակիցների շատերի մեջ հույս են արթնացրել, որ մենք ինչպես 1950-ականներին ոչ թե պիտի բավարարվենք թշնամուն ուղակի հետ մղելով և մեր դիրքերում մնալով, որովհետև դա թշնամուն պատժելու լավագույն ձևը չի, այդ կերպ թշնամին միաժամանակ նորից կազդուրվում է և նորից հարձակման է դիմում։ Ընդհանրապես թշնամուն ծնկի բերելու միակ տարբերակը նրան տարածքային կորուստներ պատճառելն է։ Եվ վերջին դեպքերը բնական մղումով, ես կարծում եմ մեր շատ-շատ հայրենակիցների մեջ, հույս է արթնացրել, որ Շահումյանի շրջանը վերջապես կազատագրվի։ Ավելի քան արդեն 24 տարի բռնազավթված մնալուց հետո։ Իհարկե ասեմ, որ Իգիրմիտորդ, այսինքն 24 գյուղ ունեցող գավառը իր սահմաններով շատ տարբեր է Շահումյանի շրջանից։ Շահումյանի շրջանը շատ ավելի փոքր է։ Եվ դրա համար Շահումյանի շրջանը միայն 12 գյուղ է, այսինքն նրա նախկին գավառի կեսն է, որ գյուղերի թվով ունի, և սրանց մեջ 4 գյուղեր, որ թուրքաբնակ էին 1980-ականների վերջերի դրությամբ, դրանք էին Թոդանը, Շեֆեկը, Զեյվան և Գյուրզալարը, մեկ գյուղ էլ կար, որ ռուսաբնակ էր, Ռուսպարիս կոչվածը, և մնացած բոլոր գյուղերը արդեն հայաբնակ էին և սուտ հայաբնակ, այդ թվում նաև շրջկենտրոն Ներքիշենը, որ կոչվում էր Շահումյան, վերանվանվել էր Շահումյան։ Եվ այսպես հիմա ուզում եմ Շահումյանի շրջանի պատմական հուշարձանները ձեզ ներկայացնեմ գյուղ առ գյուղ։ Բուզլուխ գյուղը շրջանի արևմտյան կողմի գյուղերից է, սուտ հայաբնակ մի գյուղ էր։ Այս գյուղում գոնե մինչև ուրեմն 89 թվականը, հիմա ինչ որ ասեմ, արդեն ավելորդ անգամ տարեթիվը չեմ շեշտելու, որովհետև մեկ ընդմիշտ իմանանք, որ 89 թվականի դրությամբ, ես ինքս առաջի անգամ Շահումյանի շրջան ոտք եմ դրել 1980-ին, այդ տարիների ընթացքում 83-ին, 4-ին, 6-ին և վերջի անգամ 89 թվականին ուրեմն եղել եմ, ինչ որ ներկայացնում եմ, ասեմ 80-ականների դրությամբ պահպանված նյութերն են, հուշարձաններն են, որ իրենց վիճակը պիտի ձեզ ներկայացնեմ։ Բուզլուխ գյուղի մեջ Սուրբ Մինաս անունով մի սրբատաշքարից կառուցված եկեղեցի կար կանգուն վիճակում։ Գյուղի գերեզմանոցում մեծ մասամբ ուղանկյունաձև տապանաքարեր էին, առավելապես արձանագիրները գոնե 17 դարի վերաբերող, մինչև 27 դարի սկիզբը և ավելի նաև խորթային տարիների անշուշտ, և գյուղի մեջ կար նաև երկրորդ աշխարհամարտում զոհված համագյուղացիների հիշատակը հավերժացնող մի հուշարձան։ Գյուղից մոտ 3 կիլոմետր, գրեթե 3 կիլոմետր հարավ մի գյուղատեղի կար, որտեղ նաև նորից Սուրբ Մինաս անունով եկեղեցու հիմնապատերն էին մնում, բայց սա ակնհայտորեն Միշնադարյան գյուղատեղի էր, որովհետև մի քանի խաչքարեր էին պահպանվել և նաև Միշնադարյան տապանաքարերին հատուկ ոճական առանձնահատկություններով գերեզմանական այլ հուշարձաններ։ Բուզլուխից եթե դեպի հյուսիս շարժվենք, դեպի Մանաշիտ գյուղը, այս երկու գյուղերի միջանկյալ հատվածում մի փոքր վտակի վրա միաթրիչք մի կամուրջ կա պահպանված, ակնհայտորեն Միշնադարյան կամուրջ, գետի այն մասում, ուր որ ափերի ժայռերը բավական սեղմված են և ընդամենը մոտ 5-6 մետրանոց թրիչքով, փաստորեն միաթրիչք մի կամուրջ գետի երկու ափերը միացրել է իրար, անվնաս միանգամայն և դարերից ի վեր առանց մի քար վրայից ընկնելու այդ կամուրջը ես տեսել եմ 1980-ականների կեսերին։ Արդեն հասնելով Մանաշիտ գյուղ, նախ ասեմ, որ Մանաշիտ գյուղում նորից գյուղական ծխական եկեղեցի կար կանգուն վիճակում, ուներ հարավային ճակատին մուտքի բարավորին արձանագրություն շինարարական, որտեղ որ նշված էր, որ եկեղեցին կառուցվել էր 1892 թվականին։ Այս արձանագրությունը հետարքիր է մի և ճիշտ ասած միակն է այս իմաստով,
նշված է, որ եկեղեցին կառուցվել է գյուղի հասարակության անդամների ներդրումներով, ուրեմն միահամուռ ուժերով, եւ շեշտված է, որ այդ աշխատանքներին չի մասնակցել միայն մեկ հոգի, եւ այդպես էլ գրված է՝ բացի Սարգիս Նազարյանցից։ Այստեղ հետաքրքիրը նա է, որ նրանք ովքեր որ նպաստել են եւ դրամական միջոցներ են հատկացրել եւ կամ պարզապես աշխատանքով են մասնակցել, շինարարությանն են մասնակցել, որով մեկի անունը չի հիշված, բայց մեկը որ չի մասնակցել, պատմության համար հենց այդ մեկ հոգու անունն է կարծես ավանդվել։ Եվ նշված է նաեւ, որ գյուղը այդ պահին 1852-ին ունեցել է 34 տուն, այսինքն նաեւ գյուղի բնակության թվականակն է արձանագրվել եկեղեցու շինարական արձանագրության մեջ։ Սա էլ մի քիչ արտառոց է եւ անսովոր մի երևույթ է։ Իտեպ հայտնի է, որ հայ առաքելական եկեղեցու օրենքներով գյուղը եկեղեցի կարող էր կառուցել, եթե ուներ 50 եւ ավելի տուն բնակիչ։ Եվ այս արձանագրությունը, որտեղ նշված է, որ 34 տուն ուներ, ստացվում է, որ օրենքից դուրս է այդ իմաստով, այսինքն իհարկե, եթե գյուղացիները հանձն էին առնում իրենց միջոցներով կառուցել, եկեղեցական վարչությունը, ասենք սինոդը, արտոնում էր դա եւ այս դեպքում էլ արտոնել է, բայց առհասարակ հայտնի է, որ եկեղեցիներ թույլ էր տրվում կառուցել միայն այն գյուղերին, որոնք արդեն 50 կամ ավելի տուն բնակիչ ունեին։ Մանաշիտ գյուղի մեջ գերեզմանոցներ կան թե հենց այս եկեղեցու շուրջ եւ թե գյուղի եզրին, որտեղ կա նաև գերեզմանատան մատուռ։ Երևի 18-րդ դարի մի կառույց էր այս մատուռը, միանավ թաղածած փոքրիկ մի շենք, իսկ շուրջն էլ բազմաթիվ տապանաքարեր։ Նույն գյուղի, Մանաշիտ գյուղի խանութի պատերի մեջ ինձ հանդիպեց 17-րդ դարում այդ գյուղում կառուցված եկեղեցու շինարական արձանագրության երկու բեկորներ։ Այդ արձանագրություններից իմացվում էր, որ այդ եկեղեցին կառուցել էր Տեր Եղիա քահանայի հոգու փրկության համար։ Մանաշիտում հետարքիր է մի խաչքար, շնորհիվ իր արձանագրության, որը գտնվում է գյուղի նոր եկեղեցու, գյուղամիջյան այդ եկեղեցու խորանի մեջ։ Օգտագործվել է կարծես որպես շինաքար կամ պարզապես որպես սուրբ մասունք։ Ինչով է հետարքիր այս խաչքարը, սա 1253 թվականի խաչքար է, եւ իր հետարքությունը կայանում է նրանում, որ արձանագրության մեջ հիշված է մի կամրջի շինարարության մասին։ Այդպես էլ գրված է. «Շինեցավ կարմուճս եւ կանգնեցավ սխաչս»։ Ես ենթադրում եմ, որ այս խաչքարը կանգնեցվել է հենց այն կամուրջի կառուցման առիթով, որ գտնվում է Բուզլուխ եւ Մանաշիտ գյուղերի միջակայքում։ Բայց երևի հետագայում այդ խաչքարը ուղղակի փոխադրվել է գյուղ եւ ագուցվել եկեղեցու պատի մեջ։ Շահումյանի շրջանում նույնանուն երկու գյուղեր կան, սրանք Պարիս անվամբ գյուղերն են։ Ի սկզբանե եղել է մեկ Պարիս, եւ դա բարձր վերին Պարիսն է եղել, Լեռնալանջին։ Այս գյուղը 5 գյուղ է, եւ նույնիսկ 1417 թվականից մի ձեռագիր ունենք, որ գրվել է Պարիս գյուղի եկեղեցում, այսինքն նույնիսկ գյուղի եկեղեցին գրչօջախ է եղել։ Սակայն 1839-40 թվականներին, այդ 1-2 տարվա ընթացքում, ռուսական իշխանությունները հավանել են այդ Պարիս գյուղի տարածքը եւ որոշել են, որ պիտի տեղի բնիկ հայ ազգաբնակչությանը արտաքսեն եւ տեղը հատկացնեն ռուս մալականներին։ Այդպես էլ ցավոք սրտի տեղի է ունեցել, ռուսական ցարական տիրապետության օրոք անշուշտ հայերը չէին կարող ընդվզել, հակառակ դեպքում երևի նրան զանգվածաբար Սիբիր էր սպասում, եւ ուրեմն Պարիս գյուղի հայերը 1839-40 թվականներին փոխադրվում են մոտ 5-6 կիլոմետր ավելի ցած, այնտեղ որտեղ գյուղի գոմերն էին, եւ իրենց գոմերի շուրջ հիմնում են տներ, կառուցում են տներ եւ նոր գյուղ են հիմնում։ Եվ այս երկու Պարիս գյուղերը իրարից զանազանվում են հենց այդպես՝ Ռուս Պարիս եւ Հայ Պարիս։ Ռուս Պարիսում, այսինքն վերևում մնացած հին պատմական հայկական այդ գյուղում, որ ես չեմ անում հայերի բռնագաղթից հետո արդյոք ռուսները շարունակեցին ապրել, թե նրանք էլ
հերացան թեկուս Կամովին, որտեղ մեծ մասամբ Ադրբեջանի ռուսներն էլ հայերի գաղթից հետո մի մեծ մասը նրանց Ռուսաստան փոխադրվեց։ Այս պայթությամբ չգիտեմ, գյուղը ռուսաբնակ է, շարունակում է մնալ ռուսաբնակ, թե ԱՄԱ-ի ուղղակի տվյալները պակասում են, բայց այս գյուղի եզրին 80-ականների դրությամբ մի ընդարձակ գերեզմանոց կար հայկական։ Դա պատմական, հայկական, հին Փարիսի գերեզմանոցն էր։ Եվ այստեղ օրինակ 1275 թվականի խաչքարեմ տեսել, կենցաղային պատկերախանդակներով արձանագիր մի քանի տապանաքարեր, 1644 թվականից, 1677 թվականից, տապանաքարեր ավելի պարզ առանց քանդակների, միայն արձանագրությամբ, 1743-ից, 1759 թվականից, այսինքն, և վերջի քարերը հասնում էին 1850-ական։ Սա ցույց է տալիս, որ նույնիսկ գյուղը նոր վայր փոխադրվելուց հետո դեռ մի առժամանակ հանգուցյալներին տանում էին իրենց հին գյուղում էին ամփոփում, որ արդեն ռուսական գյուղի եզրին էր փաստորեն։ Սա փաստում է նաև նոր Փարիսի կամ հայ Փարիսի գերեզմանոցի տապանաքարերի արձանագրությունները, որովհետև այստեղ 1860-70-ականներից ավելի հին տապանաքարեր չկային։ Այսինքն միայն այդ տարիներից հետո սկսեցին իրենց հանգուցյալներին ամփոփել նոր գյուղի նորաստեղծ գերեզմանոցում։ Հայ Փարիսում 1905 թվականին կառուցվել է նաև մի մեծ եկեղեցի սրբատաշ քարերով, փաստորեն սա էլ հետարքիր է։ Մոտ 60 տարի հայ Փարիսցիները եկեղեցի չեն ունեցել, և երևի եկեղեցական արարողակարգը այդքան հերվում մնացած իրենց հին գյուղի եկեղեցում են կատարել։ Ռուս Փարիսի կամ պատմական Փարիսի եկեղեցին չէր պահպանվել, միայն ուրեմն հենց այն գերեզմանոցն էր, որ դուք հիմա արդեն տեսակ մի քանի խաչքարեր ու տապանաքարեր այդ գերեզմանոցից։ Հայ Փարիս գյուղում գյուղացիները երկրորդ աշխարհամարտին նվիրված զովասների, համագյուղացի զովասների հիշատակը հավերժացնող մի հուշարձան էլ ունեին կառուցած, որոնք որպես կանոն, որքան տեղյակ ենք բռնազավթումից հետո շրջանի, բոլորն էլ ավերվել են։ Ադրբեջանաբնակ գյուղերից մեկը, որ շրջանի արևելյան ծայրում է գտնվում, կոչվում է Շեֆեկ։ Սա անշուշտ պատմական անունը չի այդ գյուղի, հետագայում է ստացել, և գյուղը ի սկզբանե եղել է հայաբնակ, և սա թեկուզ այն փաստով, որ գյուղում հողային աշխատանքներ կատարելիս մի խաչքար է գտնվել։ Այդ խաչքարը խորթային վերջին տարիներին Շահումյանի շրջանում, շրջկենտրոն Շահումյանում մի պատմաերկրագիտական թանգարան կար, և մի շատ սրտացավ և իր գործին նվիրված տնորեն ուներ, Դերենիկ Պետրոսյանը, և այս մարդը կարողացել էր լուր առնելով, որ մի խաչքար է գտնվել թուրքաբնակ այդ գյուղում, արագ փոխադրել էր, և այդ խաչքարը ես տեսա ու լուսանկարեցի Դերենիկ Պետրոսյանի տնորինությամբ գտնվող, ուրեմն, թանգարանի ներսում։ Շահումյանի շրջանի կարևոր և մարդաշատ գյուղերից էր, մի քանի հազար բնակիչ ունեցող գյուղերից էր, կարելի ասել գյուղաքաղաք էր, Վերիշեն բնակավայրը։ Վերիշենում գյուղամիջում Սուրբ Աստվածածին եկեղեցին կար, 18-րդ դարի շենքեր, բայց վստահ ավելի հին շենքի տեղում վերակառուցված։ Գյուղում կային բնակելի շատ գեղեցիկ պատշգամբներով, բազրիկներով, փայտաշեն զարդաքանդակներով բնակելի տներ, որ այս իմաստով գյուղը հիշեցնում էր Արցախի լավագույն տները, կամ ինչպես Բանանցում կամ Գետաշենում ունենք այդպիսի գեղեցիկ շենքեր, ուրեմն նաև Վերիշենում կար։ Գյուղի կարևոր հուշարձաններից է նրանից մոտ 2-3 կիլոմետր հարավ, մի փոքր արևմուտք, ուրեմն հարավ արևմուտք, Քարահունչ տեղամասում գտնվող Գիրխաչ կոչվող սրբատեղին։ Գիրխաչի շուրջ միջնադարյան գերեզմանոց կար, որտեղ մի քանի խաչքարեր կային։ Մի խաչքար մասնատված մի քանի մասերի, բարեբախտաբար
ինչ որ մի գերեզմանի պատի մեջ էր ագուցվել, հավաքել էին այսինքն հայերը եւ որպեսի բեկորները չկորչեին, այդ բեկորների շնորհիվ հնարավորություն ստացանք համակարգչի օգնությամբ վերակազմել եւ ստանալ այն խաչքարի իրական տեսքը, որը որ ժամանակի մեջ ուրեմն կոտրատվել էր։ Վերիշենի եւ Շրջկենտրոն Շահումյանի միջև Սևջուր գետի վրա մի կամուրջ կա, որ իրականում սխալ եմ ասում, կամուրջը գետի վրա չի, եւ սա մի բացառություն է, որ ժողովուրդ կոչում է խռոված կամուրջ։ Ինչու խռոված? Որովհետեւ գետը հունը փոխել է եւ կամուրջի կողքով է հոսում, եւ կամուրջը հայտնվել է գետից մի քիչ հեռու, գետի ափին, եւ երևի որևէ կամուրջի համար սրանից ավելի ծանր պատիժ չի կարող լինի, այսինքն շենքը կառուցվել, բայց իր նշանակությամբ չի ծառայել, որտեղ գետը կողքով է հոսում։ Եվ ժողովուրդն էլ շատ գեղեցիկ ըստիս անուն է կնքել այս կամուրջին, խռոված կամուրջ, գետից է խռովել այսինքն։ Շահումյանի շրջանի արևելյան գյուղերից է Նորշենը։ Նորշենում 19-րդ դարի 1860 թվականի մի եկեղեցի կար, կանգուն վիճակում, Սուրբ Մինաս անունով։ Գյուղի գերեզմանոցը նույնպես այդ շրջանից էր, մինչև խորհրդային տարիների անշուշտ թաղումներ էլ կային։ Ավելի, այս գյուղը հետարքի էր իրեն մերձակա հնավայրերով, մասնավորապես երկու գյուղատեղիներով։ Գյուղատեղիներից յուրաքանչյուրը ուներ իր գերեզմանոցը։ Առաջինը, որ գյուղին ավելի մոտ էր, կոչվում էր Պարամբատ, Պարամբատ կամ Պարամբատ։ Այս գյուղատեղին միայն դարավանների տեսքով տնափոսերն էին նկատելի, եւ գերեզմանոցն էլ գրեթե տակնուվրա եւ արդեն անհետացված, բայց ավելի դեպի հարավ արևելք, այսինքն դեպի Ինջագետը, այսինքն ներկայիս մեր դիրքերի ուղությամբ, կար մի գյուղատեղի Զաքին Նահատակ անունով։ Այս Զաքին Նահատակ գյուղատեղի գերեզմանոցում կար մի խաչքար, արձանագիր եւ մի քանի տապանաքարեր։ Տապանաքարերի մի զգալի մասը արձանագիր էին, եւ հետարքիրը նա էր, որ արձանագրվածների մեջ կային մի քանիսը, որոնց հանգուցյալները եղել էին ծնունդով Պաշնջախ գյուղից էին, եւ նշված էր, ասենք, 1744 թվականի տապանաքար, որի արձանագրությունը մեզ էր հայտնում, որ հանգուցյալը եղել է ծնունդով Պաշնջախ գյուղից, իսկ Պաշնջախը Շաքիի գավառը, այսինքն Կուրի ձախապնյա շրջանում գտնվող մի գյուղ էր, որ ավերվել էր 1712 թվականին լեզգիների արշավանքից, եւ նրա բնակիչները փաստորեն ծրվել էին տարբեր վայրեր, հայտնի է, որ պաշնջախցիներ ապրում են նաեւ, ապրել են նաեւ Հախպատում, Կախեթի տարբեր տեղերում, ինչպես Սղնախում, Թբիլիսիում։ Այս գյուղից է սերում հայտնի նկարիչ Գևորգ Պաշինջաղյանը, իր ազգանունը հենց իրենց ծննդավայր գյուղից է փաստորեն։ Նորշենից հետո հաջորդ գյուղը, որ պիտի դեռ ներկայացնեմ, Խրխափորն է։ Անշուշտ դեռելի գյուղեր ունենք, ինչպես Էրքեջը, Կարաչինար կամ Ղարաչինարը, Գյուլիստանը եւ վերջապես Ներքիշենը, Շրջկենտրոն Ներքիշենը, բայց սրանք արդեն ուղղակի մեկ հաղորդման մեջ հնարավոր չէ տեղավորվել, ուստի այս գյուղերի պատմական հուշարձանները կներկայացնեմ հենց հաջորդ հաղորդման ընթացքում։ Շնորհակալություն, ինչ-որ հանդիպում։